Հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկվում է ավելացված արժեքի հարկից ազատման գործող արտոնությունը երկարաձգել ևս 1 տարով էլեկտրական շարժիչով մեծ, միջին եւ փոքր ավտոբուսների, մարդատար մեքենաների, մոտոցիկլետների եւ մոպեդների համար։ Ներկայումս համաձայն ՀՀ հարկային օրենսգրքի նշված էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցները ազատված են ԱՀՀ-ից մինչև 26 թվականի հունվարի 1-ը։ Այս արտոնությունը գործում է 2019 թվականից եւ հաշվի առնելով վերջինիս դրական արդյունքները նպատակահարմար է այն երկարաձգել մինչև 26 թվականի դեկտեմբերի 31-ը։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ է նշել, որ էլեկտրական տրանսպորտային միջոցների երրորդ երկրներից ներմուծման համար ներկայումս գործում է նաեւ մաքսատուրքից ազատման արտոնություն։ Մասնավորապես համաձայն Մաքսային միության հանձնաժողովի որոշման Հայաստանը 22 թվականին ունեցել է 7000 միավոր, 23, 24 եւ 25 թվականների համար տարեկան 8000 միավոր էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների սակագնային քվոտա, որոնց ներմուծման դեպքում մաքսատուրք չի գանձվում։ Ավելացված արժեքի հարկի եւ մաքսատուրքերի վճարման ազատման արդյունքում աճել են էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների Հայաստան ներմուծման ծավալները։ Մասնավորապես 23 թվականին ներմուծման ծավալը կազմել է 9635 միավոր, ինչը 22 թվականի համեմատ աճել է 75%-ով։ 24 թվականին ներմուծման ծավալը կազմել է 11793 միավոր, ինչը 23 թվականի համեմատ աճել է 22%-ով։ Համեմատության համար նշեմ, որ 19 թվականի համեմատ ներմուծման աճը 24 թվականին կազմել է 17.6 անգամ շատ։ Միաժամանակ հարկ է նշել, որ տարեսկզբից մինչև սույն թվականի հոկտեմբերի 14-ը համաձայն ՊԵԿ կողմից ներկայացված տեղեկատվության Հայաստանի Հանրապետությունն է ներմուծվել էլեկտրական շարժիչով 3 ավտոբուս, 14888 միավոր մեքենա, այսինքն սա նշանակում է, որ ավելի քան 3000 միայն մեքենա է ավել ներմուծվել անցած տարվա ընդհանուր թվի համեմատ եւ եւս 2634 միավոր մոտոցիկլետ եւ մոպեդ, ինչը նույնպես կարեւոր ցուցանիշ ենք համարում։ Վերոնշյալ ցուցանիշները ցույց են տալիս, որ տրամադրված արտոնությունները նպաստել են էլեկտրական տրանսպորտի ներմուծման եւ կիրառման տարածմանը, ուստի նպատակահարմար է շարունակել տվյալ ոլորտում իրականացվող քաղաքականությունը երկարաձգելով ԱԱՀ-ից ազատման ժամկետը եւս 1 տարով մինչեւ 26 թվականի դեկտեմբերի 31-ը։ Միաժամանակ առաջարկվում է այս արտոնությունը տարածել միայն այն էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների վրա, որոնք թողարկվել են 2024 թվականին եւ դրանից հետո։ Նախագծի ընդունմամբ նպաստավոր պայմաններ կստեղծվեն երկրում էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների ձեռքբերումն ու շահագործումը խթանելու, ինչպես նաեւ կանաչ տնտեսության նպատակների իրականացման համար։ Արտոնության կիրառումը կնպաստի նաեւ շահագործման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների զարգացմանը, այդ թվում լրացուցիչ ներդրումների ներգրավմանը, նոր աշխատատեղերի ստեղծմանը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ավտոպարկի թարմացմանը եւ էներգետիկ անվտանգությանը։ Բացի տնտեսական եւ տեխնոլոգիական օգուտներից նախագիծն ունի նաեւ բնապահպանական կարեւորություն, քանի որ ուղղակիորեն բխում է կառավարության կողմից 21 թվականի ապրիլի 22-ին ընդունված Փարիզյան համաձայնագրի ներքո 21-30 թվականների ազգային մակարդակով սահմանված գործողությունների հաստատմանը, որով ամրագրված է, որ մինչև 2030 թվականը Հայաստանը պետք է կրճատի ջերմոցային գազերի արտանետումները 90 թվականի մակարդակի համեմատ առնվազն 40%-ով։ Այս ուղղությամբ քայլերը նաեւ կառավարության ծրագրում են ամրագրված։ Երևի թե այսքանը, պարոն վարչապետ, մնացած հարցերի տեսքով պատասխանեմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։